Ողջույն, այսօր նկարում ենք ցածր որակի տեսահոլովակ, որը վերաբերվելու է այն մարդկանց, ում աշխատավարձը չի գերազանցում 150 000 դրամը։ Խնդրում եմ մնացածին լքել դարլիճը։ Բանջան դու էլ դու սար, էլի։ Սորի կյանք։ Դավայ։ Բոլորը գնացին։ Գնացին։ Սա էլ եմ հանում շքեղության նշանա։ Գույներ չկան մեր համար։ Ինչ եմ ուզում առաջարկեմ բոլորիս համար, այն առիթներին, որ գնում եք ու մտածում եք փող չկա, աշխատավարձս էլ 150 000 դրամից ավել չի բարձանում, ինչ եմ առաջարկում ես։ Հիմա այս դատարկ, ոչ մի բան չասող զամբյուղը դառնում է մեր ամենաճոխ նվերը։ Նախ եւ առաջ վերցնում ենք թղթեր, ձրի անվճար մեր համար։ Գինի, ի դեպ նաեւ գինու քիթը ծուռա։ Էժանա, էսա էնա, բայց քիթը ծուռա, որով հետև թեքվում է խմողի առջև, այսինքն տանում եք նվերը, բա իմացար, բա տեսար, էս էլ այդ գինին։ Հետո վերցնում ենք մեր թզի ջեմը, որը private label-ը կոչվում է Say Cheese թզի ջեմ, պաների համար, էդ էլ ոչ շատ հարուստների համար է։ Խաղալիք, էլի անվճարի դասին է պատկանում, մի հատ պանիր, մի հատ էլ ստեղ պանիր, մի հատ էլ ստեղ պանիր, էսի տենց ճոխություն եմ անում, բայց մեր համար է։ Ընդամենը կազմելու է 20 հատ, էս էլ կա, չէ, էսի արդեն ոնց որ շատ թանգանացում ամեն տեղ։ Էսի սենց իրար հետ կազմում է 20 000 դրամ։ Այն մի հատ մարքեթինգային հիմար բան կա, է 19999 դրամ։ Սուտ է դա, 20 000 դրամ։ Էս ընդամենը 20 000 դրամ։ Եթե ուզեք մեջը մի հատ էլ նվեր դնենք, նա քնդրում եմ դուրս արեք, էլ է ձեր վրով չի։ Մերսի։ Եթե մեջը մի հատ էլ նվեր դարան, գարումը 40 են մնացածի համար, բայց էսի այդ պահը չի, 20-ով ուզում ենք եզրափակել։ Դեզ 20 000 դրամը չանցավ։ Նույնիսկ ես դեզը մեջից հանեմ, մնում է 20, ես էլ մեջից հանեմ, մնում է 20, ես խաղալիքն էլ հանենք մեջից, մնում է 20, ես ամբյուղն էլ մեջից դատարկենք, սենց տանք կմնա, կդառնա էլի 20, ես սաղիկներն էլ դնենք կողքը, մթոն սիրունա, ես էլ կտանք, լավ, 20-ի մեջ, վերջ, վերջ, հետ եկեք, հարուստներ, հետ է, բանջան, արի, արի բան ունեմ կեզ ասելու, սյո, անջտեք։